ջոկատի տարածքում էինք, ձայներ լսվեց, մեզ քաղաքացի մոտիկացավ, ասավ՝ մարդ է խեղդվում։ Ես ու իմ գործընկերը վազքով մոտեցանք ափ ու նետվեցինք ջուրը։ Դժվարություններն էր, որ կոնկրետ չգիտենք որ մասն է, որովհետև իջել էր ջրի տակ։ Առաջի անգամ որ նետվել եմ լիճը, բարձրացել եմ նորից, այդ ժամանակ չեմ նկատել իրեն։ Երկրորդ անգամ սուզվելուց նոր նկատել եմ իրեն։ Ճիշտն ասած, տուժածին որ գտա, ջրից բարձրացնելուց հետո մի հատ խորը շունչ եմ քաշել ու ներսումս մի պուճուր հանգստություն ու իմ գործընկերոջ հետ միասին բերել ենք ափ։ Պատասխանատվությունը շատ մեծ էր, եւ խոսքը վերաբերում է մարդկային կյանքին, ամեն վայրկյան էլ մեծ նշանակություն ունի։ Երբ որ տուժողին դուրս հանեցինք ու փրկվեց նրա կյանքը, հասկացանք, որ մեր գործը հաջողված է։ Ստուգել ենք սրտի զարկի եւ շնչառության առկայությունը, տեսնելով, որ չկա, միանգամից անցել ենք առաջի օգնություն ցուցաբերելուն։ Տուժածին մոտեցրել ենք մեր ջոկատի հրամանատարի մեքենային, արդեն մեքենայով տեղափոխել ենք բուժհաստատություն։ Շատ շնորհակալ եմ բոլոր աշխատակիցներին, որոնք անձնվիրաբար կատարեցին իրանց աշխատանքը։ Նրանց ճիշտ քայլերի հիման վրա, ճիշտ գործողությունների, ճիշտ մասնագիտական մոտեցման ձևով նրանք կարողացել են կյանք փրկեն։ Իմ 22 տարեկան տղայի կյանքը կարողացել են փրկեն։ Ամենավատագույնը ավարտվել է մեր սիրելի փրկարարների եւ բժիշկների միջամտությամբ։ Շնորհակալ եմ սաղից։